Հունիսի 14-ը Հայաստանում նշվում է որպես բռնադատվածների հիշատակի օր։ Սա վերաբերում է բոլոր այն մարդկանց, ովքեր 1920-1950-ական թվականներին Հայաստանում ենթարկվել են քաղաքական բռնաճնշումների։ Ըստ էության, բռնաճնշումներին ենթարկվել հայ ժողովրդի բոլոր խավերը՝ Խորհրդային Հայաստանի ղեկավարությունից, հոգևորականությունից մինչև մտավորականություն և գյուղացիություն։ Ուրախությամբ հիշում ենք այսպես կոչված սովետական միության տարիների լավ օրերը, մոռանալով, որ դա եղել է բռնապետություն, որը մոտավորապես ռուս մասնագետների հաշվարկներով 100 միլիոն մարդկային կյանք է խլել։ Հայաստանում ըստ պաշտոնական վիճակագրության բռնաճնշումների ենթարկվել մոտ 42,000 մարդ, որոնց զգալի մասը գնդակահարվել է։ Նրանք մեղադրվել են, այսպես ասած, քաղաքական հոդվածներով՝ հակաեղափոխական գործունեություն, լրտեսություն, հակախորհրդային քարոշչություն, ինչպես նաև քրեական հոդվածներով՝ բանդիտիզմ, կողոպոտ յուրացում, սակայն մարդկային ողբերգությունը միայն դատապարտվածներով չի սահմանափակվում։ Այդ ընտանիքներում մեծացած սերնդի համար շատ հոգեբանական ծանր է ապրումներ են եղել այն առումով, որ մի տեսակ, ոնց որ ասած, դու համարվել ես հայրենիքի դավաճանի, այսպես ասած, զավակ, և այդ ճնշումները ես բարոյական զգացել եմ նաև Աքսորից վերադառնալուց հետո, նույնիսկ անգամ դպրոցական տարիներին։ Պատմության այս էջը փակ չէ, թեև կան բազմաթիվ ուսումնասիրություններ, մենագրություններ բռնաճնշումների սարսափների վերաբերյալ, այդուհանդերձ հաճախ հիմնականում քաղաքական տարբեր ազդեցությունների հետևանքով ստալինիզմը դառնում է բուրն վեճերի առարկա։ Ты мерзавец последний. Может быть, я мерзавец, да, но ты... Идёт, идёт, уважаемый, вы что творите? Так, господа, прекратите! Вы что делаете? Հայկական իրականության մեջ ամեն ինչ շատ լղոզված է, ի տարբերություն ռուսականի, որտեղ թեև ստալինիզմը միջև հիմա կենսունակ արմատներ ունի, բայց նաև գուցեև ամեն ինչ շատն է ծաղրի արժանացել։ За что сижу, воистину не знаю, но прокуроры, видимо, правы. Сижу я нынче в Туруханском крае, где при царе сидели в ссылке вы. Մեր իրականության մեջ դեռևս չկան ձևավորված համընդհանուր գնահատականներ, ոչ քաղաքական դաշտի կողմից, ոչ պատմագիտության, ոչ էլ նույնիսկ իրավական տեսակետից։ Մենք ունենք բռնադատվածների մասին մի խեղճ ու կրակ անատոմ օրենք, որը շատ խեղճ ու կրակ սոցիալական խնդիրներ ունի, որն էլ չի իրականացնում, ինչպես բռնադատվածներին և նրանց առաջին հերթի ժառանգներին՝ տրանսպորտային, առողջապահական, դեղորայքի, զեղչեր։ Օրինակ, հակառակ նրան, որ 100 հազարավոր գրքեր ու հոդվածներ են գրվել, այդուհանդերձ պարզ չէ, թե ինչու պետք է խորհրդային միությունը սպաներ ու հետապնդեր հայ մշակույթի սերուցքին՝ Եղիշե Չարենցին, Աքսել Բակունցին, Զաբել Եսայանին, Վահան Թոթովենցին, Գուրգեն Մահարուն և շատ ուրիշների։ Ավելին, շարունակվում են գաղտնի պահվել ոչ միայն չարագործությունները, այլև Ստալինի գովերգումները։ Իսկ 1930-50-ական թվականներին չկար ազատության մեջ գտնվող գրող, որ ժողովուրդների հորը գովերգած չլիներ։ Мария Цкова, медо знаю, Джан Сталин, Джан Сталин, Грифоре море кянке пасу, Джан Сталин, Джан Сталин, Кумпахе ман Сталин. Այնինչ բռնադատվածների ժառանգների համար 20-50-ականների դեպքերի մասին անդրադարձը ոչ միայն բարոյական, այլև իրավական նշանակություն ունի։ Մարդիկ կորցրել են իրենց հարազատներին, ունեզրկվել են, ենթարկվել են հասարակական պարսավանքի։ 49 թվին մեզ որպես դաշնակցական, պապաս դաշնակցական, մեզ աքսորել են Սիբիր։ Ուրեմն 7 տարի Սիբիրից ապրելուց հետո մենք հետ ենք վերադարձել, որտեղ մենք ունեցել ենք սեփական այստեղ Թումանյան փողոցի վրա բնակարան։ Մենք ապրեցինք փողոցում, պատյեզդում, 10 օկյանոց ընտանիք փոքր երեխաներ էինք։ Պահանջում եմ, որ մի հատ վերանայեն այս մեր գործերը աքսորվածների և բարձահատույց լրիվ տան, ինչ որ մենք կորցրել ենք այս երկրում։ Հնարավոր չէ ունենալ նորմալ ապագա, եթե անցյալում չլուծված հակասություններ կան, իսկ մյուս կողմից էլ չափազանց դժվար է դահիճի, մատնիճի և զոհի ժառանգներին հաշտության կոչանելը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։